Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate-ը։ Նամաստարից։ 16 միլիոնի հետ կապված գոմքը հաստարակ։ Մահասյակն գյուղը համար պետք է բացի դեպքում ընդհանրացում գոմքը պետք է դիզայնանել եւ 16 միլիոնը ծախսել, բայց դա եւ քվոտայ արդեն եւ չափանիշներն էս դպրոց փաստացած, որ դպրոցի կենտրոնում ունենալով դեպք, որ այդպես է տարվել, ուսուցիչների համար եւ քվոտային սահմանում որոշակի։ Քաղաքացիների կյանքը թեթևանում մասը նոթ, այստեղ է սարասելով քաղաքացիների ունենում է հաջողակի անպայման համանական պլանները կապվածում զբաղվածության ոլորտի։ Չէ, նկատում եմ տարածքային քծառայությունը։ Դա դինում է մասնավորնասում է տարածքային քծառայությունը անպայման։ Իհարկե, ոլորտի միջազգային ստանդարտ, հա։ Մենք միջև մի լավ չեմ բացատրել, հիմա կարծում եմ, օրինակ ես սանկավորում ես հնարավորությունը տալի, որ բացատրեմ։ Աշխարհի առաջավոր փորձն է դա, ճիշտ է։ Մենք հիմա աշխարհի առաջավոր փորձն ենք ասում, ասում եմ, դու մի գնաթի, մարդը ոտք ունի, բնական թե չունի, դու գնաթի հիվանդության ի՞նչ տեսակ։ Դու գնաթի ինքը այս աստիճանը կարողանում է բարձրանալ, թե չի կարողանում եւ ի՞նչ հեշտությամբ ինչ ջանքով է կարողանում բարձրանալ։ Այսինքն էսա փիլիսոփայական տարբերությունը, որը նորմալ է, որից հետո բխեցվում է, թե իրեն ունենք ինչ աջակցող միջոց անհրաժեշտ լինի, դերեսամը բխեցվում է, որ անհրաժեշտ անհրաժեշտ չի, կամ ի՞նչ ծառայություն անհրաժեշտ, այս դա հիմա մենք ստեցեն առաջի փուլը հաջողությամբ անցանք, որովհետև կներեք հիմա որ ասում եք ծառայություն, այսինքն կարա լինի նաև էսպիսի դեպք, որ մարդը ֆունկցիոնալության առումով աստիճաններ օրինակ բարձանում է, բայց իրան մենք պետք է աջակցենք, որպեսզի իր պրոցեսը օրինակ սպասարկվի եւ լինի նորմալ վիճակում, չէ՞։ Այո, մենք նաեւ վերանորոգման նոր ծառայություն ավելացրեցինք, նախկինում չկա, իսկ եթե պետությունը հավաստագրում դրամատիկ աջակցող միջոց եւ խնդիր ունենում, ինքը կարողանում է նաեւ վերանորոգման համար հավաստագիր ստանալ եւ դա։ Մեր այս նոր համակարգի փիլիսոփայությունը կարծում եմ նրա մեջ է, որ ամեն ինչ անել, որ մարդուն ինտեգրել լիարժեք կյանքի այդ տնտեսական գործունեության մեջ եւ այլ երեպես շարունակ։ Այսինքն ուղղակի գամել սայլակին տանը փակել, դա լավ մոտեցում չի։ Մենք համարում ենք, որ մարդիկ ունեն տնտեսական ներուժ, հասարակական գործունեության ներուժ, քաղաքական ցանկաց ստեղծագործական գործունեության ներուժ եւ մեր այս համակարգի նպատակը պետք է առնի, որ անենց անենք, ես չեմ հոգնի այդ օրինակը վերել, էլի որ 21-րդ եւ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը գանված ա եղել Սայլակին, ոչ կարողացել ա խոսա, ոչ կարողացել ա շարժվի, բայց պատմության մեծագույն գիտնականներից մեկն ա, ընդ որում ինքը հաշմանդամություն ձեռք ա բերել, պետք ա պատկերացնել այդ մարդու օրինակը, այդ մարդու նկարները պետք ա կախել, որպեսզի տեսնեն, որ ոնց կարելի ա գանված լինել Սայլակին, չկարողանալ խոսել, չկարողանալ քայլել, բայց լինել մարդկության պատմության մեծագույն գիտնականներից մեկը։ Այսպես